Երեք ամիս ամեն օր ցույցերից, բախումներից հետո Լիբանանը նոր կառավարություն ունի. 20 նախարար, որ երբեք նախկինում այդ պաշտոնը չի զբաղեցրել. Ես ողջունում եմ հեղափոխական ճանապարհը, որ Լիբանանին տանում է դեպի հաղթանակ։ Այժմ ձևավորվել է մի կառավարություն, որն արտահայտում է ցուցարարների սպասումները։ Բայց ցուցարարները այս մտքի հետ բոլորովին համաձայն չեն։ Իրենք տեխնոկրատների էին սպասում, կուսակցականներ եկան։ Մենք փորձագետների կառավարություն ենք ուզում, իսկ նրանք իրենց քաղաքական խորհրդականներին են բերում։ Մեզ ոչ թե կուսակցականներ են պետք, այլ հայրենասերներ։ Նրանք մոռացել են այս ցույցերի ընթացքում զոհվածներին։ Մենք բողոքում ենք արդեն 90 օր, ու հավատացեք, երջանիկ չենք, որ փողոցներ ենք փակում։ Եթե կառավարությունը նույն ձևով է շարունակելու, ապա ես համոզված եմ, որ էսկալացիա կլինի, որովհետև անհնար է երկար կառավարել այս իրավիճակը։ Ամեն օր աղքատությունը բախում է մարդկանց դուռը։ Լիբանանի պատմության մեջ առաջին անգամ պաշտպանության նախարարը կին է, ու նաև առաջին անգամ հայուհի նախարար կա։ Վարդինե Օհանյանը նշանակվել է սպորտի և երիտասարդության հարցերի նախարար, քանի որ կառավարության կազմը փոքրացել է, կրճատվել է նաև հայերի թիվը։ Նախարարական կաբինետում հայերը սովորաբար երկու ներկայացուցիչ էին ունենում։ Ինքը ուրեմն ղարիկավոր երեխաների զվարթնոց կենտրոնի դնորենն է, և որովհետև կառավարությունը պիտի լիներ տեխնոկրատ, ուրեմն նկատի առնվել է իր մասնակցությունը, և երկրորդ անգամանքը այն էր, որ վարչապետը առաջացրել էր 6 կին ներառել ուրեմն կառավարությունում, և հայ համայնքի ճապապաշինի համար նաև վերաբերվել էր 5 նախարար։ Հայ համանքի սպասումները միայն հայ նախարարից չէ, ամբողջ կառավարությունից են, ասում է Շահանգան Տահարյանը։ Լիբանանի նոր կառավարությունն այսօր գումարել է առաջին նիստը։ Լիլիթ Մուրադյան, Հայլուր։